Օգտագործելով ամառային հորդորատ անձրևներից առաջացած մեծականակ ջուրը, Ամստերդամից մի խումբ ձեռներեսներ տեղական ոչ մեծ գարեջրագործարանի հետ համատեղ փորձել են էկոլոգիական լուծում գտնել։ Մինչ միասին աշխատում էինք խնդրի լուծման ուղղությամբ, ես շարունակում էի գարեջրագործությամբ զբաղվել։ Գարեջուր պատրաստելու համար ջուր է հարկավոր, իսկ մյուս կողմից առկա է հորդառատ տեղումների խնդիր։ Մտածեցի, ինչու չհամատեղել այդ երկուսը։ Տանիքից թափված ամբողջ ջուրը հավաքում ենք այս հսկայական հորերում, որոնցում առկա ֆիլտրով պոմպը ջուրը զտում է և մղում է այս փողրակով, որտեղից դուրս է գալիս մաքուր ջուր։ Առաջին հայացքից ամեն ինչ պարզ է, տանիքից հավաքել անձրևաջուր, զտել և գարեջուր եփել, սակայն հոյեբեի առաջարկը դե պրայել գարեջրագործարանում սկզբում տարակուսանք է առաջացրել։ Մենք սկսեցինք խոսել անձրևաջրից գարեջուր պատրաստելու մասին։ Ես շատ զարմացա և անկեղծ ասած փոքրինչ շոկի մեջ էի, քանի որ երբեք նման բան չէի լսել։ Սակայն շուտով ձեռնամուխ եղանք այս երբևէ չփորձարկված և միանգամ այն նորարարական ծրագրին։ Մարտ ամսից ի վեր խումբը հավաքել է ավելի քան 200 լիտր անձրևաջուր, որից արտադրվել է 1000 լիտր դառնահամ գարեջրատեսակ։ Անձրևաջուր հավաքելը առանձնապես դժվար չէ, սակայն հետագա սպառման համար այն զտել է բոլորովին այլ խնդիր է։ Պետք է համոզվեինք, որ այն պատշաճ կերպով զտված է և մեր գարեջուրը զերծ է մանրեներից և վարակ չի պարունակում։ Դա բավարար ժամանակատար փուլ է, որը բնականաբար ավանդական գարեջրագործության մաս չի կազմում։ Հեմելս վատեր կամ թարգմանաբար երկնային ջուր գարեջրի առաջին խմբականակը գրեթե վաճառվել է։ Այժմ, երբ հոևեին հաջողվել է մեկ գարեջրագործարանի համոզել անձրևաջրից գարեջուր պատրաստել, նա փորձում է ավելի շատ ոլորտներ ներգրավել կիրառելու հորդառատ տեղումներից առաջացած ջուրը։ Մեր նպատակն է ընտրել լայն սպառողական ապրանքներ, որոնց արտադրման համար շատ ջուր է օգտագործվում, օրինակ, ապուրների կամ թղթի պատրաստման արդյունաբերությունը։ Կարծում եմ, մարդիկ այս ամենը օգտագործելով նաև կտեղեկանան հորդառատ անձրևների խնդրին։ Կլիմայի փոփոխության արդյունքում Եվրոպայի որոշ վայրեր, ինչպես Նիդերլանդները, աստիճանաբար ավելի խոնավ կդառնան, այնպես որ բավականաչափ ջուր կլինի զանազան կիրառումների համար։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։